վիրավորվել ես ինչ-որ մեկի սխալ պահվածքից, նստված կատվել քո մեջ և չես կարողանում հանգիստ ապրել, որովհետև չես կարողացել տեղում պատասխանել և ժողովրդական լեզվով ասած ներս ես գցել։ Ոմանք կարողանում են տեղում ինքնապաշտպանվել, իսկ ոմանք չեն կարողանում։ Մարդու հոգեկանը համասեր չի, բոլորի հոգեկան նույնը չի։ Մեկի մոտ ուրիշ է, մյուսի մոտ լրիվ ուրիշ է։ Անգամ այդ հոգեբանական թեստերը, որոնք մի տեսակի հոգեկանի համար են նախատեսված, բոլոր մարդիկ նույն հոգեկանը չունեն, որպիսի դու ինչ-որ թեստով բոլորին չափես։ Պիտի ինդիվիդուալ ձևով մոտենաս մարդկանց հոգեկանին, ոնց որ մարդկանց դեմքերն են, որոնք մեկը մյուսին նման չեն։ Այդպես էլ մարդու հոգեկանն է, կամ ով է այդ մեկը, որի հոգեկանը որպես չափանիշ է վերցվել և մնացածին չափում են իր հոգեկանի կառուցվածքով։ Սա շատ սխալ բան է, որովհետև սա բերում է բազում խնդիրներ, ում հոգեկանով որ չափել են, նման չի տվյալ անձնավորության հոգեկանին, նշանակում է, որ տվյալ անձը ունի խնդիր և նրա վրա կարելի է դիագնոզ դնել։ Իսկ հիմա գանք դեպի հոգեկանի ֆունկցիաները խաթարող հանգամանքներին։ Կա անձ, որը չունի ստրեսակայունություն և կա անձ, որը ունի, բայց դա չի նշանակում, որ ստրեսակայուն անձը ավելի նորմալ է, ավելի առողջ է, քան ոչ ստրեսակայունը։ Հոգեկանի կառուցվածքի այս երկու դետալներն էլ ունեն իրենց լինելիության իրավունքը, ու ստրեսակայուն վերցնել որպես հոգեկանի նորմալ վիճակ և դրանով չափել մյուս հոգեկանի ձևերը որպես պաթոլոգիական, այդպես չի կարելի, որովհետև բնության մեջ ոչինչ չի կարող լինել ավելորդ։ Ամեն տեսակի օրգանիզմ ունի իրեն հատուկ հոգեկան, իսկ եթե ձեզ մոտ չի ստացվել վիրավորանքին հակադարձելը հեղձուցիչ մտածմունքներից, մի փորձեք կանգնեցնել աշխարհը և գնալ վրեժ լուծելու տվյալ անհատից, ով ձեզ վիրավորելա, որովհետև ողջ աշխարհը կընկնի ձեր հետևից և թույլ չի տա, որ դուք դա անեք, որովհետև այն պահը, երբ դուք պետքա դա անեիք, արդեն անցել է, արդեն արդիական չի ոչ մեկի համար, ուստի ձեր համար ոչ մեկը իրեն չի զոհաբերելու։ Դրա համար պիտի մոռանաք, պիտի քայլեք առաջ, պատրաստվելով նորանոր արհավիրքների։ Սա այնպիսի աշխարհ է, որտեղ հանգիստ ապրել հնարավոր չի, սա պիտի հասկանաք, պահպանեք ձեր հոգեկան առողջությունը, որովհետև ձեզնից բացի ոչ մեկին այն պետք չի։